Եվ կա նաև մարդիկ, ովքեր որ նույնպես գտնում են, որ պետությունը իսկապես վտանգված է, իհարկե մենք գիտենք, թե ինչ գործողություններ կարելի է արել, բայց ես արդեն հստակ ասեցի, որ ամեն ինչ պետք է լինի ժողովրդի ճնշման, անցնցուն, որովհետև մենք իրավունք չունենք մեր պետությունը դնենք վտանգի տակ, եւ մենք պետք է կարողանանք ասել նրան, որ համաժողովրդական ճնշման ազգադաբ այս իշխանությունը թողնի հեռանա. Եթե դրան չհասան, այդ դեպքում արդեն շարունակությունը մենք ասենք։ Ամենքին հրաժարականի պահանջի ձևավորում ունենք եւ համաժողովրդական շարժման դերակատարելը։ Խորհրդանական հանդիպության հետ քննարկել եք այս շարժումը, նրանք ինչ կարծիք ունեն, միանալու են, չեն միանալու եւ ընդհանրապես իրենց այդ համագործակցությունը ինչպես են պատկերացնում, որտեղ հիմա նաեւ դաշնակցական որոշ գործիքներ իրենքից նշում են, որ իրենք էլ են սկսելու, պատրաստում են նոր շարժումների, նոր ցույցերի։ Դեք ինչ, մենք բոլորին, ովքեր որ հիմա որևէ մի խտրականություն չկա, բոլորին դիմել ենք, հրավեր չենք ուղարկել, առաջարկել ենք միասին դուրս գալ այս պայքարի, կգան, շնորհակալ կլինենք, ուրախ կլինենք, այլ չի շնորհակալ չեք լինի ներկուսից, ուրախ կլինենք, որ մեզ հետ միասին գալիս են այս պայքարը վարելու, չեն գա, իրենք կսկսեն, մենք կմիանանք։ Մենք այդպիսի խնդիր չունենք, մենք եթե հստակ լինի նրանց պահանջը, որ այս իշխանությունից պետք է հրաժարվել, հեռացնել, ապա մենք որևէ այդպիսի բան հարկ չունենք, մենք լինենք, թե իրենք լինեն, դրա համար մենք մեր շարժման անունը դրել ենք միասին, եւ հիմա էլ ենք շարունակում ասելու, միասին գործելու ժամանակ ամեն ինչի կհասնեն։ Գիտեք, ես մի հատ օրինակ եմ ուղակի ուզում բերեմ, որտեղ ժողովուրդը շատ է դրա մասին խոսում, Նիկոլը Խելոք է, Խելքից պակաս է, ազնիվ է, չգիտեմ, աֆերիստ է, չգիտեմ, ես ինչն է, այն ինչն է, եւ այլն, բացարձակ չի դա։ Կա արդյունք, կառավարման արդյունք, այս կառավարման արդյունքը մենք մեր աչքով տեսնում ենք, մենք տեսնում ենք, ինչ է ստացվել, ամեն դեպքում, եւ հատկապես, որ պետությունը հանձնում ենք, ուրեմն կնշանակի, ոնց է սպորտում, մարդի եթե չի կարողանում արդյունք տա, հեռացնում են, բերում են նոր մարդին, հա։ Հիմա ոչ մի բան չի, ոչ մի ողբերգություն չի լինի, ժողովուրդը պետք է դա հասկանա, որ ոչ մի բան չի փոխվելու այն առումով, որ մենք հակառակը ուղղելու ենք այն ամենի, ինչ որ արվել է այս տարիների ընթացքում, ամեն, ես ասելով մենք, դա չի նշանակում, եսի նկատում եմ հենց մեզ, այլ եսի նկատի ունեմ այն նոր իշխանությունը, որը պետք է ձևավորվի ժողովրդի վստահության քվեի ընթացքում, եւ դրա համար մենք ասում ենք, այո, այս պահին միայն ժամանակավոր կառավարություն, որը 1.5 տարվա ընթացքում կարգի բերի այն ամեն ինչ, որ արվել է, այս գոմերը մաքրի, որից հետո նոր արդեն կանցնենք իրական ընտրությունների, որտեղ ընտրություններն էլ պետք է արդար լինեն։ Քանի որ նշեցիք, որ պատրաստ եք համագործակցել, որպեսզի հեռացվի իշխանությունը, չեք կարծում, որ տվյալ հանդիպությունը խորհրդարանական իր այս գործունեության խորհրդարանում նաև ուժեղացրեց իշխանությունը։ Գիտեք, մենք հիմա չի պետք դարիք նարկել, ասեն կարծում եք, կամ չեք կարծում, դրանց ինչ է խորհրդարանական հանդիպությանը, վստահություն չունենք, որ ժողովրդի կողմից դա միանշանակ դրական ընկալվի։ Նախ ժողովրդի կողմից որպեսզի դրական ընկալվի մեր քայլերը, ժողովրդին պետք է, ինչպես նշեցին, բացատրական աշխատանք տանել, որը ըստ մեզ բավարար չափով չի արվել։ Երկրորդը, ձեր նախորդ հարցին կոնկրետ պատասխանեմ, այո, եղել են հանդիպումներ ընդդիմության երկու դաշինքների հետ, ընդհանուր հայտարարի ենք եկել մի նպատակի շուրջ, տարաձայնություններ բոլորիս մեջ կան, ինչպես նշեց Տիկին Բարաբերդյանը, տարաձայնությունները վերաբերում են ոչ թե նպատակի, այլ ուղիներին, եւ այն, որ ընդդիմությունը ուժեղացրեց իշխանությանը, թույլ ասել, որ մեր մեջ կան մարդիկ, որոնք այդպես չեն մտածում, որտեղ ընդդիմությունը արեց այն, ինչ ընդդիմության ուժերի շրջանակում է, եւ այլ բան է, որ ոմանք կարող են համաձայնել ընդդիմության ընտրած ճանապարհային քարտեզի հետ, ոմանք կարող են չհամաձայնել, բայց այն, որ ընդդիմությունը արթնացրեց այս ժողովրդին թմբիրից, այն, որ
միջազգային խոսույթը փոխվեց Հայաստանի վերաբերյալ կապիտուլյան հանձնվող ազգից, որը ստեղծել էին երկու թուրքական պետությունների տանդեմով, փլուզվեց այդ միֆը առասպելը, սա ակնհայտ է և կարծում եմ երկություն կամ երկրորդ կարծիքը չի բերում։ Այն, որ ընդդիմության բոլոր ուժերը անկախ դավանանքից, սեռական պատկանելությունից, կրոնից, անկախ նախադրած ձևից պետք է միավորվեն, որովհետև դա է միակ ճանապարհը երկիրը և պետությունը, ժողովուրդը փրկելու, բոլորը գիտակցում են։ Եվ մենք հույս ունենք, այո, որ սա հերթական անհաջողության մատնվելիք փորձը չէ, սա այն է, որ տեղի են ունեցել ընդդիմության անցած տարվա գործողություններից հետո ճակատագրական բնույթի փոփոխություններ մեր ժողովրդի մեջ, բացահայտել է խունտան իր դեմքը, որը նախկինում դիմակով էր հանդես գալիս, շատ ավելի տեսանելի է, որ բանավոր պայմանավորվածությունների բովանդակությունը այսօր սեղանի վրա դրած է արդեն, և ծևում է բանակը, և ոչնչացնում է Հայոց բանակը, արդյունքում կոչնչանա Հայոց ժողովուրդը, սա հասնի մասաների գիտակցությանը, և ես կարծում եմ, որ սա այն վերջին և հաջողված փորձն է լինելու ազատագրվելու խունտայից, որտև մեզ ազատագրվելուց հետո սպասվում է տաժանակիր աշխատանք, պետականությունը և մեր ինքնությունը վերականգնելու առումով, եթե չբավարարեցի, կարող եք նորից արձակել։ Ես կարողա հարցնեմ, ուրեմն ես եք ասել հետևյալը։ Ասել են մի քանի անգամ, երբ որ մենք ընկնում ենք այդ դաշտեր, որ սկսում ենք քննարկել, սա սխալ արեց, նա սխալ արեց, սովորում ես սխալներով, եթե դու որևէ բան չես անում, երբեք չես սխալում, սխալներ դուր ես տալիս, երբ որ անում ես գործողություններ, և այս սխալների դա սովորում ես նաև։ Եվ գիտեք, այսօր նորից, եթե մենք սկսենք քննադատել, թե ընդդիմությունը ես այնպես չարեց, սա սխալ արեց, մենք գնում ենք անցյալ, մոռանում ենք մեր ներկան, մեր այս վիճակը, նորից բարարդվում ենք, և այդ մեղադրանքների արանքում ոսում ենք մեր պետությունը։ Լրացնեմ նաև ասեմ, որ այո, բոլոր նրանք, ովքեր սպասում են ինչ-որ հրաշքի, թե մի քանի օրով կարելի է սրանց հեռացնել, իհարկե ոչ, քանի որ գիտենք, թե մենք ինչ հրեշավորությունը գործունենք, մենք շատ լավ գիտենք, թե մերդ ինչ մեխենա աշխատում, հետևաբար պիտի պայքարենք այնքան, որքան պետք է, և այո, մենք ստիպ միստերով մարդկանց չենք կերակրում և չենք կերակրելու, սրանց հեռացման դեպքում ամենամեծ ձեռքբերումը կլինի այն, որ վերջապես այս հրեշավոր մեքենայի անցածքը կկասեցվի երկու տարինից, սրանք հեռացվեն և մեր կհավիժումը պարզապես կամ կառնի, ապա մենք շատ արագ կմոբիլիզացնենք մեր բոլոր ուժերը, և շատ կարճ ժամանակում ես վստահ եմ ժողովրդի տարբերությունը կտեսնի։ Հետևաբար այսօր ժողովուրդը, դաբրինեն քաղաքացիները, դաբրինեն վրապարական դաշտը, բոլորը պետք է միայն միացության կոչեր անեն։ Հետևում թողնեն այդ, այս արեց, այն արեց, մենք այսօր ժամանակ էլ չունենք դրա համար։ Շնորհակալություն։ Հիմա խոսքի ազատության մասին եմ խոսում, որևէ մեր այսպիսի ասուլիստներին հմեկ կոչվածը երբևիցե չի գալիս։ Այսինքն այն հանրային հեռուստատեսությունը, որը պարտավոր է ներկայացնել հանրությանը, թե ինչպիսի տրամադրություններ կան հասարակության մոտ, ինքը չի արտացոլում։ Եվ այս պարագայում է, որ մենք հիմա խնդիր ունենք, ինչքան հնարավոր է մեր բնակչությանը բացատրելու, ներկայացնելու իրավիճակը։ Վերջի օրինակն եմ բերում։ Վարչապետ կոչված խոսում է ադրբեջանցիներին հոխորտած, այսպես ներկայացնում է, թե իբր այդ տեսեք ինչ են անում ցեղասպանական գործողություններ և այլ և այլն, մարդիկ սենց ոգևորվում են, ասում են վայ, ես ինչ մի հատ դուխով տղա է եկել, հետո վերջում ասում է միջազգային կառույցներ, Ռուսաստան, չգիտեմ այս ինչ, այն ինչ ֆլան խստան, ո՞ր եք, եկեք մեզ բրկեք, ո՞վ է տեսել այդպիսի ղեկավար, ո՞վ է տեսել պետության ղեկավար, որը հույս է դնում ինչ-որ մեկի վրա, քերրին կգա ինձ կօգնի, քերրին կգա այն ժամանակ, երբ որ դու քո բոլոր հնարավորությունները քո օգտագործես, կգա քո կողքդ կկանգնի, բայց դու չես անում ոչ մի բան, և այդ պարագայում, երբ որ մենք ունենք այս պարազինությունը,
որը չեն օգտագործել պատերազմի ժամանակ։ Եվ իշխան եւ թշնամին չգիտի, որ այսինքն շատ լավ գիտի, որ սա չի օգտագործելու։ Հենց որ մենք հոխենք այս իշխանությունը, նրանք իմանալու են, որ մենք այդ սպառազինությունը օգտագործելու իրենց դեմ։ Այդ դեպքում կսսկվեն։ Այսօր դեր գյուղում այն մարդիկ, որոնք դուրս են եկել եւ պաշտպանում են իրենց իրավունքները, հստակ հետ էին ասում։ Մի հատ նայեք այն ինչ են ասում այդ մարդիկ։ Ասում են, մենք կարող ենք թուրքնով ասպավ, որ ես նրանից վախենամ։ Ասում են, թուրք տվեք, ես նրա դեմ դուրս գամ։ Ուրեմն մարդը, հայ մարդը ասում է, որ ես կարող եմ պայքարել, կրկել, դրա դեմ պետությունը դրա ձեռքերը լվացած մի կողմ է գնացել։ Ուստի, մենք նորից ենք ասում, կգաք վաղը ժամը 4-ին ազգային ժողովի դիմաց, բոլորիդ կողջունենք, ով չի գա, Աստված իրենց կլտա։